Մարտյան վարչապետ Նիկոլ Փաշինյանը մայիսի 8-ին իր 1 տարի եզրափակող ասուլիսով հանդես եկավ եւ ասուլիսը իր երկարությամբ գոնե չէր զիջում համաշխարհային երկար խոսող առաջնորդներին, այդ տպավորությունը ինչպիսին էր, ինչ էր ուզում փոխանցել հանրությանը վարչապետ Փաշինյանը։ Գիտեք, անշնորհակալ գործ է հասկանալու, թե ինչ է ուզում ընդհանրապես Նիկոլ Փաշինյանը Հայաստանից։ Անշնորհակալ գործ է, որովհետև այդ ասուլիսը ենթադրվում էր, որ պետք է լինի վարչապետի հաշվետու ասուլիս, այնինչ իրականում իր առաջին մասով նա վերածվեց ոլորտային նախարարությունների բյուրոկրատական հաշվետվությունների հավաքածուի ընթերցմանը, որովհետև այն իբր փաստերը, որ ներկայացնում էր Նիկոլ Փաշինյանը, կամ կապ չունեին կառավարության գործունեության հետ, ինչպիսին էին օրինակ ամուսնալուծություններն ու հարսանիքները, կամ ոլորտային նախարարությունների ընթացիկ աշխատանքի հաշվետվություններ էին։ Նման հաշվետվություններ կարող են տալ նախարարները ամփոփելով տարի, մենք նման հաշվետվություններ կարող ենք ամեն ամիս տալ, որովհետև հասարակությանը փորձում էին հրամցնել ինչ-որ թվեր, որոնք իրականում բազային ակտիվության ցուցանիշներ են։ Կառավարությունը ինքստինքյան, ռուսի ասած սամոսաբոյ, պետական բյուջեով նախատեսված ծրագրեր պետք է իրականացնի, այդ ծրագրերի համար պետք է հատկացնի ինչ-որ գումարներ, այդ գումարների ծախսման արդյունքում պետք է ինչ-որ արդյունք ստանա։ Եվ սա մատուցել որպես հեղափոխական գործունեության բեկումնային գործունեության արդյունք զավեշտալի էր ինձ համար որպես 7-ամյա նախարարի։ Հեղափոխական չէ, որ սիմֆոնիկ դպրոցում Երևանում դպրոցներ։ Ես այս հեգնանքի շքերթը տեսել եմ Նիկոլ Փաշինյանի ասուլիսի հենց ընթացքում, երբ որ անգամ իր երկրպագուներն ու ֆանատները չէին զսպում իրենց հումորի զգացողությունը եւ պորտկում էր այդ ամբողջ հումորն ու հեգնանքը լրատվական ու տեղեկատվական դաշտ, բայց խնդում ենք, հիշեք, որ ասուլիսը վարչապետի ասուլիս էր, Հայաստանի Հանրապետության վարչապետի ասուլիս էր։ Այնպես չի, որ այդ մարդու գործունեությունից կախված չի իմ ու ձեր ճակատագիրը կամ այլ քաղաքացիների ճակատագիրը։ Ոչ, սա իհարկե բեկումնային փոփոխություններ խոստացած վարչապետի ասուլիս չէր իր այսպես կոչված 100 փաստով։ Նիկոլը պետք է ամբողջությամբ, եթե ուզում էր ազնիվ խոսել մարդկանց հետ, ժողովրդի հետ, ամբողջությամբ այլ ձևաչափ ընտրեր։ Նա պետք է ասեր հետևյալը. խոստում համար առաջին, այսինչ խոստումը կատարել եմ, խոստում համար երկրորդ, կատարել եմ, խոստում համար երրորդ, չեմ կարողացել կատարեմ, որովհետև սենց, խոստում համար չորրորդ, սկսել ենք անել, դեռ չի ավարտվել։ Իր ասուլիսը ազնիվ քաղաքական գործի չէ, ինչպիսին ինքը փորձում էր հրամցվել հասարակությանը, իբր մարդամոտ, իբր ժողովրդասեր, իբր շիտակ, պետք է կառուցել իր խոսքերի կատարման ընթացքի մասին։ Սա է տղամարդկությունը, սա է քաղաքական ազնվությունը։ Խոստացել եմ, արել եմ, կամ խոստացել եմ, չի ստացվել։ Սա լուրջ խնդրեմ է, որովհետև մեզ փորձեցին, հասարակությանը փորձեցին ֆռասնել ինչ-որ տարբեր թվերի տարափով, մտածելով, որ տեղեկատվական աղբ աղմուկը այնքան շատ է, որ արդիկ չեն հասցնի ֆիքսվել դետալների վրա եւ կստացվի ընդհանուր տպավորություն։ Ասուլիսի երկրորդ մասը հարց ու պատասխան, իհարկե, էլ ավելի զավեշտալի էր, այն իմաստով, որ եթե գոնե առաջի մասում Փաշինյանը ընդարձում էր ինչ-որ գրավոր տեքստ, այսինքն ինչ-որ ռամկաների մեջ էր, ինչ-որ սահմանների մեջ էր, ինչ-որ չափու ձևի մեջ էր, ապա հարցերին պատասխանելիս մի քանի անգամ, բազմաթիվ անգամներ, այսպես ասած, իրեն թույլ տվեց պահվածք բառապաշար հայտարարություններ, որոնք հարիշ չեն մարդուն, ով զբաղեցնում է այսօր վարչապետի պաշտոնը, այն էլ մայիսյան երատոնին ընթերցած։ Նման տեսակի մաղց, թույն, թարախ, անհանդուրժողականություն ունենալ քաղաքական օպոնենտների հանդեպ նշանակում է այնուհանդերձ դիտակցել առաջինը, որ իրենք ուժեղ են եւ դու իրենցից վախենում ես, լինի դա Սերժ Սարգսյանը, հանրապետականները, Ռոբերտ Քոչարյանը եւ այլն, եւ երկրորդը, դու այնքան չունենաս ապագայի օրակարգ մեր ժողովրդի, մեր քաղաքացիների, գյուղացիների, բանվորների, ծառայողների համար ոչինչ անելիք չունես, հետեւաբար շարունակում ես պայքարել անցյալի դեմ։ Ես մի անգամ պատկերավոր ասացի, որ Նիկոլ Փաշինյանը մնացել է հայկական Game of Thrones-ի առաջին սեզոնի տակ,
նա գրել է անցյալ տարի այդ սեզոնը հաղթել է։ Հիմա ամեն անգամ այդ սեզոնը փորձել վաճառել որպես նոր սեզոն, պարզապես զավեշտալի է։ Պարզապես դեզեք եկեք նկատենք, որ Հայաստանը Թող գտակ սրճում նա։ Հայաստանը ստեղծել է մի իրավիճակ, որ իշխանությունները ներկայացնում են միայն իրենց դրական քայլերը, չնկատելով բացթողները, ընդդիմությունները կարծես կարծեք փորձում միայն բացական եղածը դկարել։ Եկեք կոտրենք այդ կարծիքը, դուք մասնավորապես եւ նշեք գոնե 3 քայլ, որը դրական են գնալու։ Տեսեք, շատ ճիշտ եք նկատում, բայց խնդիրը որն է։ Մենք չենք թելադրել այս բևեռացված իրականությունը Հայաստանին։ Հայաստանին պարտադրվել է այս բևեռացված սև սպիտակ սվոյ չուժոյ իրականությունը անձամբ Նիկոլ Փաշինյանի կողմից։ Իրեն հեշտ է այդպես, հա։ Իրեն հեշտ է, երբ որ կա ընդամենը 2 գույն քաղաքական ներկապնակի վրա։ Իսկ սցենարով մի գնաց։ Չէ, հենց իր սցենարի դեպքում մենք վերցնում ենք այդ մարտահրավերը եւ քանի որ ինքը մեր մասին միայն վատն է ասում, քանի որ ինքը չի տեսնում, չի ուզում խոստովանել, չի ուզում բարձրաձայնել, որ ստացել է այնուհանդերձ բոլոր խնդիրներով հանդերձ աշխատող պետություն, տարբեր ոլորտներում բազմաթիվ նվաճումներով, եթե մարդ իրեն թույլ է տալիս մայիսյան երատոնին ընթարաճ այդպիսի եգնանքով խոսել Արցախ ազատագրած մարդկանց մասին, կապ չունի իրենք այսօր սիրված են թե չէ, կամ իբր սիրված են թե չէ, այս այլ է մեծ հարց, մարդկանց մասին, որոնք ինչ որ քրեական գործերով անցնում են թե չէ, սա պետություն չհասկացող, պետություն չսիրող, ինձանից հետո ջրհեղեղ առաջնորդի հոգեբանություն է։ Երբ որ իրենք բարձրաձայնում են, որ եղել են նաև նվաճումներ, բազմաթիվ նվաճումներ, օրինակ ինքը որ գնում է Բրյուսել, դոշը ծայծում է, խոսում է Եվրամիություն, Հայաստան համաձայնագրի մասին, դա ես մարդու շնորհքն է։ Իր Կոմսար Սարգսյանի վարած քաղաքականության, արտաքին քաղաքականության շնորհքն է, արցունքն է։ Ու այդ ընթացքում ասել կոռումպացված ռեժիմից ձերբազատվել ենք ու գովալ այդ կոռումպացված ճակերտավոր ռեժիմի համաձայնագիրը, դոշտեցել, ժողովրդավար ներկայանալ, խնդալու է, եվրոպացիների համար շատ զավեշտալ է։ Կարող եմ հասարակության լայն զանգվածները, չեմ ֆիքսում նման ներփություններ, բայց Հայաստանում էլ կան հազարավոր առողջ մտածող մարդիկ։ Եթե ուզում եք, ես անպայման այսպես ասած խոսեմ նաև իրենց պաշտոնավարման ընթացքում որոշակի նվաճումների մասին, ո կարելի է խոսել, իհարկե։ Ես չեմ տարապում անպայման ամենից սևացնելու մոլուցկով, ոչ թե այն պատճառով միայն, որ դա ճիշտ չէ, այլ նախ եւ առաջ այն պատճառով, որ ես Հայաստանի Հանրապետության քաղաքացի եմ, որոշել եմ ապրել ու աշխատել, շահունակել դա անել Հայաստանում, անկախ քաղաքական հետապնդումներից, ժամանակապակումներից եւ այլն, հետեւաբար ես ուզում եմ, որ իմ երկրում լավ լինի։ Ինչ է փոխվել Հայաստանում դեպի լավ այս ընթացքում։ Իհարկե իշխանությունը ունի առաջինը, կարևոր իշխանությունը դեռևս ունի, առաջ ավելի շատ, հիմա ավելի քիչ, բայց դեռևս ունի հասարակության վստահություն, սա դրական է։ Այդ վստահությունը չարաշահվում է, սա բացական է, այդ վստահությունը շահագործվում է, սա բացական է, այս վստահությունը մաշվում է, սա էլ հազանգող է, բայց ունի այդ վստահությունը։ Մենք ունենք բարձր վստահություն ունեցող իշխանություններ, եթե անցյալ տարի 95 էր, այսօր անգամ Նիկոլին լոյալ մամուլը գրում է, որ ինչ որ սոցհարցումներ կան, արդեն 34% աջակցությամբ։ Լավ, դիցուք 50 վերցնենք, էլի լավ է։ Երկրորդը, կառավարությունը դեռևս ունի շանս իրականացնելու Հայաստանում խորքային բարեփոխումներ, իրական բարեփոխումներ, դեռևս ունի շանս։ Այդ շանսը մսխվել է արդեն, կիսով չա, բայց դեռևս այդ շանսը կա։ Չեմ ուզում մտնել ոլորտային տարբեր փոքր ու միջին ինչ-որ ձեռքբերումների բանի մեջ, իհարկե այնտեղ էլ կան խնդիրներ, կան նաև ինչ-որ առաջընթացի դեպքեր, այսինքն օրինակ կրթության ոլորտում, արվեստի, մշակույթի կրթության ծրագրի իրականացում դեռևս իմ ու Հասմիկ Պողոսյանի ժամանակ գրված նախագիծը, որ ժամանակին մերժվել է, հիմա մի քիչ ցունին գնար է անում են, լավ է, ես ուրախ եմ դրա համար, որովհետև դա պետք էր անել, ու նման ոլորտային հաջողություններ կարող եմ էլի թվարկել, բայց նրանք այնքան փոքր են, չնչին են,
այնքան ինքս տինքյան են, որ պետքա չէ կառավարությունը աշխատում է, պետքա մի բան անի, որ ոչ մի համեմատության մեջ չեն դիմանում այդ հաջողությունները այն պրավալներին, որոնք կամ արդեն կան, կամ գալիս է, ցունամի ալիքը գալիս է։ Հիմա մեզ մեղադրում են տարբեր բաների մեջ, որ մենք չենք թողում, որ այս մարդիկ աշխատեն։ Ասում են, դուք եք մեղավոր, հա, դեռ քննադատում եք եւ այլն։ Չի կարելի քննադատել այն բժիշկին, որը զգուշացնում է հիվանդին, որ ծխելը վնաս է։ Ժամանակին իբրև ձեր կուսակցությունը նաեւ ասում թողեք աշխատենք, որովհետեւ ձեզ եւս քննադատում էին դերին կամ։ Մենք այդպիսի բաներ չենք ասում թողենք աշխատենք, մենք ասում ենք կա պոզիտիվ դինամիկա։ Այո, չեն կարողացել բոլոր խնդիրները միանգամից լուծել, բայց այդ խնդիրները լուծվել են։ Հիմա այս մոլուցքը միայն սևացնելու նախորդ իշխանություններին, թող լինի քոչանական ժամանակահատվածը թե սարգսյանական, սա ոչ մի լավ տեղ չի տանում, ոչ մի լավ տեղ չի տանում։ Որովհետև եթե իշխանությունը Հայաստանում չի փոխանցվում գլխից գլուխ, այլ ընդամենը ձեռից ձեռ, նշանակում է պետության կարևորությունը, խորքը, հասկացությունները չեն փոխանցվում, ինստիտուցիոնալ հիշողությունը չի փոխանցվում։ Ինչքան մեծամիտ պետք է լինի, չէ՞, մարդը, իդեմս Նիկոլ Փաշինյանի, որ իրան թվա, որ ինքը մի տարվա մեջ տիրապետում է Արցախյան հակամարտության կարգավորման նրբերանգներին, որ Լևոն Տեր-Պետրոսյանը գնա մոտը իր կամքով սկսի պատմել, Նիկոլը հրապարակավ ասի, դե ոչ մի նոր բան չասեց ինձ։ Շատ մեծամիտ պետք է լինես։ Մեծամիտ են լինում մարդիկ, երևի թե ավելի շատ կրթական ցենզի պակասից, հա, որովհետև եթե մի քիչ էլ կարթան հասկանան, կհասկանան, որ ոչինչ չգիտեն, հա, հայտնի հունական ճշմարտություն է, որքան շատ ես գիտեմ, այնքան հասկանում եմ, որ ինչքան չգիտեմ։ Այսպիսի բան Նիկոլ Փաշինյանի մոտ չկա։ Կա ինչ որ էժանագին փողոցային տղայականություն, կեղծի դեպ տղայականություն, կեղծ, որովհետև տղայականության տակ պետք է լինային արժեքներ եւ այդ արժեքները պաշտպանելու ցանկություն։ Նիկոլ Փաշինյանը պարզապես իշխանության լծակներից օգտվելով հաթատաների վարպետ է դարձել։ Եվ ուրիշ ոչինչ։ Չի ստացվում, որ ասենք գոնե տպավորությունն այնպեսին է, որ նոր իշխանությունները փորձում են հնով վախեցնել ժողովրդին, որպեսզի դժգոհությունը իրենց նկատմամբ լինի իհարկե, բայց դրան գործողությունները չդրդեն։ Շատ ճիշտ եք նկատել, որովհետև իրանց միակ ձեռբերումը առայսօր նա է, որ իրանք մեզ իշխանությունից հեռացրել են։ Ուրիշ ձեռբերում չկա, դրա համար է Նիկոլ Փաշինյանը անընդմեջ շահագործում, շահարկում, քամում այդ անցյալ տարվա իրադարձությունների, դրական ակնկալիքների, մարդկանց մասնակցության, սպասումների այդ պոզիտիվ ֆոնը, նոստալգիա է առաջացնում, հա։ Բայց մի տարի անցել է եւ այդ բազմաթիվ աճակիցներից մի զգալի մասը այլևս հիասթափված են եւ բարձրաձայնում են, մյուս մասը հիասթափված են, բայց դեռ չեն բարձրաձայնում, երրորդ մասն էլ շուտով կհիասթափվեն, որովհետև մենք դա հասկանում ենք, որ այդ խնդիրները, այդ խոստումները անիրատեսական էին, անիրատեսական էին, սուտ էին։ Այո, կար ստվերային տնտեսություն, այո, կար պետական կառավարման համակարգում խնդիրներ, կային կոռուպցիոն դրսևորումներ, բայց այդ ուրճեցված չափերի ու մասշտաբների չէին, որ դրանք վերացնելու դեպքում դու խոստանաս հայրականչուր քաղաքացու կյանքը դարձնել դրախտ։ Հիմա ասում են չկա համակարգային կոռուպցիա, չկա ստվեր եւ այլն, բայց որ չկա, ինչու՞ մեր բյուջեն չի ավելանում այնքան, ինչքան դու խոստացել ես, հա։ Հպարտանում ես ինչ որ 60 քանի միլիարդ դրամ ավել հավաքագրման հնարավորություն, հիշեք, որ դա բազային թիվն էլ է աճել, չէ՞։ Իսկ ընտանտեսությունը դեռևս Կարեն Կարապետյանի օրոք սկսած բարը փոխումների շնորհիվ իներցիոն դեռաճ է տալիս, բայց բոլոր մասնագետները ահազանգում են, որ այդ աճը իներցիոն է, հավասարաչափ չէ, բեկումնային չէ եւ շուտով կանգնելու է։ Այսինքն Նիկոլ Փաշինյանը մսխում է ոչ միայն մեզ հաղթելու իր իմիջը, որպեսի մնա իշխանության, այլ նաև մսխում է մեր արած դրական գործերի արդյունքները, որոնք չեն շարունակվում։ Տեսեք, Եվրամիություն Հայաստան, այլ օրինակը բերեմ այս հարաբերությունների վրա։ Մի տարի է ես քննադատում եմ այս իշխանություններին, որ Եվրամիություն Հայաստան համաձայնագիրը կյանքի չի կոչվում։ Մի տարի է տարբեր դրամաչափի Ճ կլասից միջև Ա կլաս իրենց քարոզիչներ ինձ ասում են, որ ես չարակամ եմ ու փորձում են ապացուցել, որ չէ, գործ է կատարվել, հա։
100 փաստ ներկայացրեց Նիկոլ Փաշինյանը։ Կարող եք թվարկել գետ 1-ը, որը հղում ուներ կամ որը հետևանք էր Եվրամիություն Հայաստան համաձայնագրի իբր թե իրականացման։ Գետ 1-ը չկա, այսինքն վարչապետը ինքը իր շուրթերով անուղղակի ասում է, որ Աշոտյանը ճիշտ է, որ իրեն ճիշտ են քննադատում, որովհետև իր ոչ մի այսպես կոչված մեզ հրամցվող իբր դրական փոփոխություն տակը հղում չուներ, որ սա արվել։ Ցավալի էր իհարկե, ես փորձեցի կատակի տալ իհարկե այդ օրը, գրառում արեցի, որ լայն տարածվեց, բայց իհարկե ցավալի էր։ Դա առժի համար կարգային փոփոխություն է։ Նիկոլ Փաշինյանն էլ դրա խավորն է, որովհետև երբ որ ասուլիսին իրեն ասում են Հայաստանի անվտանգության երաշխիքը ո՞րն է, մարդը, պոտենցիալ գերագույն հրամանատարը ասում է, որ Հայաստանի անվտանգության լավագույն երաշխիքը, երաշխավորը Հայաստանի դրական իմիջն է։ Պատկերացնեք աբսուրդ։ Զինված հակամարտությունների մեջ ներգրաված երկրի ղեկավարը, երկրի, որը հաղթել է Արցախյան ազատամարտում, երկրի, որը երաշխավոր է Հայաստանի երկրորդ հայկական երկրորդ պետության գոյության, երկրի, որի տոներն են այդ հաղթանակների, երկրի, որի որդիներն ու դստրերը հազարներով կյանք են տվել պատերազմում, ասում է, որ Հայաստանի անվտանգության լավագույն երաշխավորը Հայաստանի դրական իմիջն է։ Պատկերացնում եք ինչ է ասում։ Մարդ, որը պետք է այդ բանակը ղեկավարի, այսինքն բանակը հեչ, զինվորը հեչ, գեներալը հեչ, մեր տղերքը հեչ, դիրքերը հեչ, տեխնիկան հեչ, մշակույթ, կրթություն, հավատ, ընտանիք, ամբողջը հեչ, դրական իմիջն է, իմիջը փուչիկ է, կարող ես փչել մեծանա, անվերջ փչել չես կարող, պայթելու ես սմքվի ու կպնի ճակատիդ, եվ իմիջով երկիր պայեր, այսինքն ինչ իրեն թվում է, որ քանի որ Հայաստանը իբր ունի դրական իմիջ, Ադրբեջանը մեզ վրա չի հարձակվելու, եթե պատե առիթ ունենա։ Պարոն Հասնյան, եթե թույլ տաք մեզ ուրիշ հատվածը ավարտելով այս հարցով, մի տարվա գործունեությունը, դուք իրապես արդարության համար պետք է նկատել, որ հանրապետական ռուսական մի շարք ներկայացուցիչներ ադեկվատ քննադատություն են ներկայացնում, ասենք չեն փորձում մանիպուլացնել, բայց դրա մեջտեղ պետք է նկատել, որ հասարակությունը չի լսում ձեզ, կարծեք թե համաձայն չեմ մեծ մասը, կոնկրետ ինչ պետք է լինի, որ հասարակությունը լսի այդ քննադատությունը, այն խնդիրները, որ իրապես նկատում եք, հասարակության համար էլ դառնա օրակարգը, եւ իրենք էլ սկսեն պահանջել իշխանություններից այդ քայլը իրականացնել։ Տեսեք, ես ինչով համաձայն չեմ, ես համաձայն չեմ, որ մեզ չեն լսում, անգամ դեկտեմբերի ընտրություններին, երբ որ ատելության մտնոլորտը շիկացած է, մեծ մասը չեմ ասում, հա, մենք չենք հավաք, հենց որ մեզ լսի մեծ մասը, մենք կգանք իշխանության, նման խնդիր դրված չէ, որ մեզ հենց այսօրվանից մեծ մասը լսի ու մենք գանք իշխանության։ Դեռոս դեկտեմբերյան ընտրություններին մենք ստացանք միայն պաշտոնական տվյալներով 60,000 ձայն, 4-րդ կուսակցությունն ենք երկրում, ես ստացա Հայաստանում լավագույն 100 ձայներից մեկ, այսինքն ես ամենաշատ ձայն ունեցող 100 մարդկանցից մեկն եմ Հայաստանում, ու իմ ընկերները նաև, մենակ ես չի, օրինակը պարզապես, այնպես չի, որ մեզ չեն լսում, մեզ շատ է լավ լսում են, դրեք այս վիդեոն, տեսեք քանի մարդ է նայում, չեմ ասում, որ բոլոր նայողները նայում են որպեսի համաձայն են, բայց սառույցը հալում է, անվստահության, ատելության այն քարոշչությունը, որ իրականացվեց, այլևս չի աշխատում, մենք էլ ենք գիտակցել մեր խնդիրները, բարձրաձայնում ենք դրա մասին, ու չկա ավելի լավ ընդդիմություն, քան նախկին իշխանությունն է, ինչու, որովհետև առաջինը, նա գիտի, թե ոնց է աշխատում պետական մեքենան, երկրորդը զրկվելով իշխանությունից մաքրվել է, երրորդը զրկվելով իշխանություններից նաև գիտակցել է խնդիրները, եւ այսօր չկա ավելի լավ ընդդիմություն Հայաստանի համար, քան նախկին իշխանությունն է, որը մաքրվել եւ գնում է առաջ։ Իսկ ամենազավեշտալին նա է, որ այն մարդկանց պատճառով հանրապետականի ում պատճառով հանրապետականի անունը կամ 17 թվականի ազգային ժողովի ընտրությունները փչանում վարկաբեկում են, այսօր այդ մարդիկ օգնում են այս նոր իշխանությունների, հա, օրինակների հետևից հեռու գնալ պետք չի,
12 թվականին Նիկոլ Փաշինյանի հետ նույն ընտրատարածքում առաջադրված Սամվել Ալեքսանյանը այսօր շարունակում է ստանալ արտոնություններ, ինքը լավ բիզնեսմեն է իդեպ, հա։ Շարունակում է ունենալ էքսկլյուզիվ իրավունք Նիկոլի նկարով օղի արտադրելու։ Մարդ, ում որ Նիկոլը մեղադրում էր բոլոր մեղքերի մեջ, դե հիմա այդ ժամանակ թնդացնում էին, պայթեցնում էին, չէ՞, համացանց այդ դեպքերին։ Նույն Արտակ Սարգսյանին այդ ձայնագրության մեջ, իսկ հիմա ինչ, փողը մուծիր, հա, ու ապրիր հանգիստ, Նիկոլ Փաշինյանը ինդուլգենցիաներ է վաճառում, հա, ինդուլգենցիա է վաճառում, միջնադարյան Հռոմի պապն է, ես չեմ հասկանում, սա է պետականությունը, սա է սկզբունքը, այդ տղերքին չեմ մեղադրում, իրենք բիզնեսմեն են, բնականաբար ցանկացած բիզնես փորձում է այդ իշխանություն, օրվա իշխանությունների հետ աշխատել, այս իշխանությունը ասում էր, որ ինքը չի աշխատելու բիզնեսմենների հետ, ի տարբերություն իբր նախորդների, ոչ մեն աշխատում, ինքը աշխատացնում է այդ բիզնեսմենների, տեսեք, ասուլիսին Նիկոլ Փաշինյանը երկրորդելով լրագրողին, որը երևի ցիտում էր իրեն, ասում էր, որ այս իշխանություն, նախորդ իշխանությունների պատճառով ինքը ստացել է Հիրոշիմա, մի դրվագով եմ համաձայն միայն Նիկոլի հետ, որ այո, եղել է փաստորեն Հիրոշիմա, որոշ քաղաքական գործիչների մոտ մուտացիաներ են առաջացել, և այսօր այդ քաղաքական գործիչները մեզ զոմբի ապոկալիպսիսով վախեցնում են, միայն այդ դեպքում կարելի է ընդունել, որ մենք թողել ենք Հիրոշիմա, տեսնելով, թե որոշ մարդկանց մոտ, քաղաքական ղեկավարության մոտ ինչպիսի մուտացիաներ են առաջացել, և ինչ ապոկալիպսիս է, զոմբի ապոկալիպսիս է մեզ սպասում։